շիկացած է, բայց թույնով, մաղձով, ատելությամբ։ Եսօր նույնիսկ ասենք պատիվ ունեմ դաշինքը խնդիր ունի ճեղքերով դա։ Դուք ասում եք բոլորը խոսում են անվտանգության խնդիրների մասին, անվտանգության խնդիրները ձեզ համար այսօր ամենակարևորը չէ՞։ Այո, Ղարաբաղը մենա թե Ղարաբաղը անկախ պետությունը։ Կարող որ մեկ կրակոց այդ հարցը լուծրը վերջնար գնար, որտեղ դա շանտաժ է եղել։ Եթե որևէ կուսակցություն հիմա կարա ձեզ ասի, որ 4 տարի հետո ինքը կարա ասի, թե ռուսական զորքերը մնան թե չունան, ուրեմն ինքը քաղաքականությունից բան չի հասկանում։ Այո, եթե երկրի Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր անվտանգություն ձելնելով եւ Լեռնային Ղարաբաղի հանրության հետ բնակիչների հետ կաղարմա որոշի, որ պետք է մնա այդ զորքը, պետք է մնա։ Իսկ Ադրբեջանը չի ուզում, որ մնա։ Այո, կոնսենսուս պետք է ձևավորվի։ Ինչպես եք դա պատկերացնում։ Շատ պարզ։ Ինչպես եք պատկերացնում։ Ինչքան էր պետք 20 միայն բարձրագույն բուհական ծառայության համար հավելյալ 20 միլիոն դոլար։ Ռուսաստան, Թուրքիա, Արևմուտք, Արևմուտք, ԱՄՆ, Չինաստան, Հնդկաստան, կառավարությունը հույսներդ կտրեք։ Ահա։ Այսինքն, կառավարությունը, որ ինչ-որ մի բան կարողանի։ Դե ասեք, ձեզ հետ ինչ հույս կապեն։